Վահանաձև գեղձի հետազոտությունը սկսում ենք Վահանաձև գեղձի սոնոգրաֆիայով և Վահանաձև գեղձի ուղեղի քանակը ստուգելով։ Կախված արդյունքներից որոշվում է հետագա անելիքը։ Ճնշող մեծամասնության դեպքերում վիրահատական բուժում պահանջում են Վահանաձև գեղձի հանգուցավոր ձևերը։ Մեծամասամբ հանգուցավոր ձևերը ընթանում են առանց որևէ ֆունկցիայի խանգարման։ Հաճախ նրանք հայտնաբերվում են պատահաբար կամ այլ հետազոտությունների ժամանակ։ Կախված հանգույցի չափի, տեսակից, սոնոգրաֆիկ նկարագրությունից հետազոտման հաջորդ փուլը արդեն բարակ ասեղային պունկցիոն բիոպսիան։ Ցավալու է։ Մկանային սրսկում մեջ արել է։ Հա։ Ավելի ցավոտ է, քան այն ինչ որ պատրաստվում են կանել։ Ոնց է դա լինում։ Որովհետև մաշկի ցավազրկելու ենք, իսկ մաշկը ամենացավոտ հատվածն է։ Վախենալ միանշանակ պետք չի, պունկցիոն բիոպսիան դա ախտորոշման խոսք է, ստանդարտ է, վերջի վերջո դրանից ավելի ինֆորմատիվ, լավ և ինչ որտեղ նաև հեշտ մեթոդ անհնար է գտնել, որովհետև հենց բջիջներ ենք վերցնում հանգույցի մեջից։ Տասնյակ հազարավոր դեպքերի հետազոտությունները ապացուցել են, որ պունկցիոն բիոպսիայից բարորակ հանգույցը երբեք չի վերածվում չարորակի, չարորակ հանգույցը երբեք չի արագ։ Մենք ունենք նաև էլաստոգրաֆիայի ռեժիմ մեր սոնոգրաֆիայի ապարատում մի այդ հնարավորությունը, որը օգնում է ընտրել, թե որ հանգույցները ենթարկենք պունկցիոն բիոպսիայի։ Ոչ բոլոր հանգույցներն են պահանջում վիրահատական բուժում։ Եթե չունենք ոչ մի կասկած հետագայում քաղցկեղային որևէ խնդիրներ, հարաճուն մեծացում 6 ամսվա կամ տարիների ընթացքում դինամիկայի մեջ հիվանդները չունեն գանգատներ, նման հիվանդներին կարելի է նաև չվիրահատել, պահել հսկողության տակ։ Եթե հարցը դրվում արդեն վիրահատական բուժման, մենք առաջնորդվում ենք ժամանակակից եվրոպական, ամերիկյան ստանդարտներով, ունենք գործիքային մեծ հագեցվածություն վիրահատարանում և կարող ենք մեզ թույլ տալ աշխատել ինչպես հարմոնիկ սկալպելով, այնպես էլ լեգաշուրով, տիրապետում ենք բոլոր մեթոդներին, կախված իրավիճակից կիրառում ենք բոլորն։ Ինչ վերաբերում է էնդոկրին վիրաբուժությանը, որը ևս բավականին բարդ և պատասխանատու ճյուղ է վիրահատության մեջ, մեր Արար Մենակովիչը լավագույն մասնագետներից մեկն է, շատ հմուտ, շատ փորձառու մասնագետ է։ Մենք շատ բարդ մեծ վիրահատություն կատարեցինք, շատ բարդ էր, թե հիվանդի համար, թե բժիշկների համար, մանավանդ անեստեզիոլոգիական ծառայության համար, բայց փառքով դուրս եկանք այդ չափսերի մեծ կեղծ լիմֆատիկ հանգույցներով եւ այլ, հնարավոր է երկրորդ էտապն էլ այդ կնոջը կատարենք։ Անեստեզիոլոգիայի մանրուք չկա։ Յուրաքանչյուր անտեսված գործողություն կարա անդրադառնալ մարդու կյանքի վրա, թե բժշկի, թե քրոջ կողմից։ Դու ունենաս այդ հմտությունները, որ կարողանաս իր կենսունակությունը կյանքը ապահովես վիրահատության ընթացքում։ Սեղանի վրա մարդու կյանքի համար պատասխանատու միշտ անեստեզիոլոգը։ Այդ վիրահատական շրջանում նույնպես անեստեզիոլոգը միշտ հսկում է թոքերի վիճակը, անալիզների վիճակը, դա արդեն համատեղ կատարվում է վիրաբույժի հետ։ Հաշվի առնելով, որ հանգուցավոր խփիպով հիվանդանում են հիմնականում կանայք եւ աղջիկները, սպի հարցը դրված է շատ սուր եւ դա շատ կարեւոր է պացիենտների համար։ Մոտեցումները միանշանակ ժամանակակից կոսմետիկ կարեր 95-96% դեպքերում մոտավորապես 1 տարի հետո կամ սպին ընդհանրապես չի երևում կամ շատ բարակ քիչ է երևում։ Եթե կա տարբերակ չվիրահատելու, միանշանակ պետք չի վիրահատել։ Բայց միաժամանակ չի կարելի խնայել պացիենտին, խղճալ այսպես ասած, չվիրահատել եւ հետո ուշացած արդեն վիրահատել։ Դրա համար ցանկացած դեպքի պետք է մոտենալ սառը ադեկվատ եւ կոնկրետ համապատասխան դեմ եւ կողմ փաստերը իրար դիմացնելով կայացնել որոշում։ Ժամանակակից ստանդարտները պարտադրում են մարդկանց տարեկան 1 անգամ անցնել պրովքնություն։ Պրովքնության մեջ
ներառված է նաև վահանաձև գեղձի սոնոգրաֆիան, որ ամենապրիմիտիվ բացարձակ անվնաս եւ շատ արագ կարճ ժամանակ պահանջող հետազոտություններ։ Եթե հայտնաբերվում են հանգույցներ, հետագա ընթացքը համապատասխան մասնագետի հսկողության տակ իրականացնել եւ եթե անհրաժեշտություն հարց կանգնի վիրահատական բուժման, ուրեմն դա չձգձգել, որովհետեւ վահանաձև գեղձի քաղցկեղը վաղ փուլերում մինչև 100% առողջացման կարելի է հասնել։